Իր հարգերը մնա աշունքը, աստվածած էր, ոտը խերավ լինի, ես աստվածած բարի դեն թո ես տարի լինի, բերեք աշունքը պակեք, ես ունեմ միկով, իննը շունչ եմ պահամ միկով, միկով ծախեմ բերեմ դրի հարգը տամ, բա ես ոս պահեմ։ Եթե այս աշխատողները, որ այդպես ջրի աշխատում են, կարան աշխատավար չստանան, աշունը ստանան։ Ժամանակավոր ելքեր գյուղացիների համար կարբի այս հելաս պաշտոնյաները կմտածեն, իսկ որ հազարամյակի մարտահրավերի ծրագրի դրական ազդեցությունը հեռու ապագայում էլ կզգան Հայաստանի 300 համայնքները, վստահ է Հայաստանում ԱՄՆ դեսպանը, գյուղերի զարգացման ուղված ներդրումները կհասնեն 180 միլիոն դոլարի։ Ծրագիրը հիմա իր դրական ազդեցությունը թողնում է գյուղերի զարգացման վրա, արդյունքը հետո էլ կզգանք։ Նոր Եդեսիա համայնքում երրորդ կարգի ջրանցքի 2000 մետր հատվածն է վերականգնվել։ Տիգրան Սարգսյանի և Մարի Յովանովիչի հաջորդ կանգառն այստեղ էր, որտեղ զրուցեցին ագարակատերերի հետ։ Նրանք գյուղատնտեսություն վարելու նոր հմտություններով համայնքի զարգացման համար նոր գաղափարներ են որոնում։ Արմինե Պետրոսյան, Ռոմիկ Խաչատրյան, Հայլուր։ Վերջին 6 ամիսների նկատելի առաջընթաց ունեն հարկային բարեփոխումները, գործարարից իմ ավելի քիչ հաշվետվություններ են պահանջվում։ Պետեկամուտների կոմիտեից դժգոհության դեպքում բիզնեսը կարող է բողոքը արագ գանգատարկել ֆինանսների նախարարությունում ստեղծված հատուկ հանձնաժողովում։ Այդ ամենով հանդերձ գործարար միջավայրը երկրում շարունակում է զիջել տարածաշրջանի ցուցանիշին, իսկ հարկահավաքության մակարդակը խիստ ցածր է։ Հայկական տնտեսության մասին այս գնահատականի հեղինակը Երևանում Արժույթի միջազգային հիմնադրամի մշտական ներկայացուցիչն է։ Գիերմո Տոլոսան այսօր լրագրողներին է ներկայացրել Վաշինգտոն ուղարկված Հայաստանի հերթական կատարողականը։ Այն շարունակում է դրական մնալ, ինչը նշանակում է, որ 3 տարվա համար հաստատված 410 միլիոն դոլարանոց վարկի հերթական չափաբաժինը չի ուժանա։ Միջազգային ֆինանսական կառույցի տնտեսագետները այն կարծիքին են, որ իշխանությունները բարեփոխումների ճիշտ ուղի են ընտրել, միայն թե պետք է արագացնեն տեմպը։ Տնտեսության ակտիվացման շահութարկի արձակուրդների մեթոդը Վաշինգտոնը չի ողջունում, հիմնադրամը առհասարակ դեմ է հարկային արտոնություններին։ Փոխարենը ոգևորված են ստվերի և մոնոպոլիաների դեմ պայքարը թեժացնելու նպատակով տնտեսական մրցակցության հանձնաժողովի լծակների ուժեղացումից, ինչ վերաբերում է թանկացումներին, աշխատային հիմնադրամը սպառողներին հանգստացնում է, գնաճը Հայաստանում շուտով կնվազի, ֆինանսիստները ճիշտ են արձագանքել շուկային, պարենի միջազգային գները կայունանում են և ամենակարևորը 1-2 ամսից կհասնի տեղական էժան գյուղ մթերքը։ Ակնկալվում է, որ Արժույթի հիմնադրամի գործարար խորհուրդը ծրագրի երկրորդ ստուգումը կդիտարկի կավարտի արդեն հունիսին։ Փաթեթը հաստատելուց հետո Հայաստանին կտրամադրվի երկարաժամկետ ֆինանսավորման և վարկավորման զույգ ծրագրերի 56 միլիոն դոլարանոց հերթական հատկացումը։ Ինչու են թանկացել բանանն ու հատիկավոր սուրճը, տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը սկսել է ուսումնասիրել բանանի և սուրճի շուկան պարզելու հիմնավորված են թանկացումները, թե ոչ։ Այս դաշտում գործող առավել խոշոր տնտեսվարողները 5-օրյա ժամկետում պետք է ներկայացնեն տեղեկություն ներկրման և իրացման ծավալների, ինչպես նաև հիմնավորումներ շուկայում նկատված գնային փոփոխությունների վերաբերյալ։ Հանձնաժողովի մոնիտորինգի խումբը արձանագրել է, որ մարածախ առևտրիկ եթերում մարտին 1 կիլոգրամ բանանի գինը հասել է միջև 1120 դրամի, այն դեպքում, երբ այս ապրատատեսակը հունվարին եղել է միջինը 840 դրամ։ Ինչ վերաբերում է սուրճին, ապա հանձնաժողովի ուսումնասիրությունը կպարզի, թե որքանով է տեղական շուկայի գնաճը համահունչ միջազգային թանկացումներին։ Հանձնաժողովի նախորդ ուսումնասիրություններով բանանի շուկայում գերիշխող դիրք ունի Քեթրին Գրուպ ընկերությունը 51% մասնաբաշնով, հատիկավոր սուրճի շուկայում գերիշխող է Կաֆե դու Բրազիլ ընկերությունը, որը իրացման ծավալներով գրավում է շուկայի 1/3-ից ավելին։ Հնարավոր է հանձնաժողովը շուկայում ի հայտ բերի նոր գերիշխողներ։ Էլեկտրոնային հասարակության զարգացման ոլորտում մրցունակությունն ու նորարարությունները խթանելուն ուղված պայմանավորվածությամբ Համաշխարհային բանկը մեր երկրին կտրամադրի 24 միլիոն դոլարի վարկ։ Ծրագիրը կիրականացվի կառավարության համաֆինանսավորմամբ, համաձայնագիրը այսօր քննարկվել է խորհրդարանի արտահերտ նիստում։ Գումարը նաև տեղեկատվական տեխնոլոգիաների հեռահաղորդակցության կրթական ոլորտի զարգացման համար է, միջոցները կուղվեն նաև Հայաստանի տարածքում արագ լայնաշերտ ինտերնետի հասանելիության ապահովմանը։ 20 միլիոն դոլար էլ կհատկացվի առողջապահական համակարգի արդիականացմանը։ Վերակառուցման և զարգացման միջազգային բանկի վարկով կնորոգվեն մարզային հիվանդանոցները, կհամալրվեն բուրս սարքավորումներով։ 25 միլիոն դոլարանոց ծրագրի 5 միլիոնը կհատկացնի պետությունը։ Համաձայնագրի վավերացմամբ առողջապահության պատասխանատուները հույս ունեն մարզերում բարելավել նաև բժշկական ծառայությունների մատչելիությունն ու որակը։ Վարկային մեկ այլ փաստաթղթով նախատեսվում է մեծացնել պտղի և ընկույզի արտադրությունը, կստեղծվի հայկական միրգ ընկերությունը։ Կառավարության ներկայացրած օրյակարգի վերաբերյալ առարկություններ են ներկայացրել Հոյդայի պատգամավորները, նշելով, որ նոր վարկային միջոցների ներգրավումը ռիսկային է։ Գործադիրի ներկայացուցիչի խոսքով արտաքին պարտքի չափը մտահոգիչ չէ։
պատգամավորել խնդրում եմ քվեարկել իրենց փոխարեն միայն։ Չնայած խորհրդարանի ղեկավարի հորդորին, որոշ պատգամավորներ այնուամենայնիվ փորձել են քվեարկել բացակա գործընկերների փոխարեն, ընդունվել են քննարկված բոլոր հարցերը, բացառությամբ բյուջետային աջակցության ուղղված 1 համաձայնագրի եւ հանրային ծառայության մասին օրենսդրական փաթեթի, այդպիսով սպառելով արտահերթ նիստի օրակարգը։ ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահների հայտարարությունները միտված են բանակցային գործընթացում նոր արդյունքների հնարավորության ստեղծմանը, խորհրդարանական ուժերը այսօր չփազրույցներում ամփոփել են քարոռի աշխատանքը։ Հանրապետական Գալուս Սահակյանի խոսքով Ստեփանակերտի օդակայանի նպատակահարմարությունը միջնորդների իրավասությունից դուրս է, եւ եթե կառուցվում է օդակայանը, անկասկած այն պետք է շահագործվի։ ԲՀԿ խմբակցության քարտուղարի կարծիքով օդակայանի գործարկումը կարևոր է տնտեսության զարգացման առումով, նաեւ ներդրում Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործում։ Օդակայանի մասին համանախագահ Գահների հորդորը ուղղված է առաջին հերթին Ադրբեջանին, որը չի դադարում մեկ բան ասել, բոլորովին այլ բան կատարել եւ խոսել սպառնալիքի լեզվով։ Ադրբեջանական սպառնալիքները արդեն ծիծաղելի եւ անհեթեթ են, նշել է Հոյդա խմբակցության քարտուղարը։ Պատգամավորները անդրադարձել են նաեւ Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովում Թուրքիայի վարչապետ Էրդողանի պահվածքին։ Քաղաքական գնահատականները այդ մասին կհնչեն խորհրդարանական մեր պատվիրակության Ստրասբուրգից վերադարձից հետո։ Հայաստանի արտգործնախարարը ելույթ է ունեցել Աֆղանստանի նվիրված Հյուսիսատլանտյան դաշինքի խորհրդի ընդլայնված հանդիպմանը։ Բեռլինյան հավաքին մասնակցել են ՆԱՏՕ-ի անդամ եւ Աֆղանստանում միջազգային անվտանգության ուժերի մասնակցող շուրջ 5 տասնյակ երկրների արտաքին քաղաքական գերատեսչությունների ղեկավարներ։ Արտգործնախարարն Ալբանդյանը վերահաստատել է Հայաստանի հանձնառությունը շարունակելու օժանդակությունը Աֆղանստանում խաղաղության, անվտանգության, կայունության եւ ներազգային համերաշխության հաստատման ուղղությամբ գործադրվող ջանքերին։ Նա նաեւ շնորհակալություն է հայտնել Գերմանիայի իշխանություններին Աֆղանստանում հայկական զորախմբի տեղակայման եւ ծառայությանն առնչվող հարցերում արդյունավետ գործակցության համար։ Հակասություններ Լիբիայի հարցի վերաբերյալ Ֆրանսիայի պաշտպանության նախարար Ժերար Լոնգեն հայտարարել է, թե իր երկիրը, Միացյալ Նահանգներն ու Մեծ Բրիտանիան մտադիր են դուրս գալ Լիբիայի վերաբերյալ Մակի բանաձևի շրջանակից։ Լոնգեն վրդովվել է երեք պետությունների ղեկավարների հայտարարությունից, որով Ջամահիրիայի առաջնորդ Քադաֆիից պահանջվում է անմիջապես եւ ընդմիշտ հեռանալ քաղաքական ասպարեզից։ Լոնգեն համոզված է, որ Մակի բանաձևը նախատեսում է ռազմական գործողություններ Քադաֆիի դեմ Լիբիայի ժողովրդին պաշտպանելու համար, սակայն բանաձևում ոչինչ չի ասվում Քադաֆիի ապագայի մեզ վերաբերյալ։ Քադաֆիի հրաժարականի մասին հայտարարության արձագանքել են նաև Լիբիայի նախագահի կողմնակիցները։ Գնդապետի դուստրը հայտարարել է, թե արևմտյան տիրությունների ղեկավարների պահանջը վիրավորանք է Լիբիայի ժողովրդի համար։ Արևմուտքը հավաստիացրել է, որ կաջակցի Լիբիայում ժողովրդավարության զարգացմանը, բայց լիբիացիները իրենք պետք է ընտրեն իրենց ղեկավարներին, ստեղծեն նոր ժամանակագրություն, սկսեն իրենց պատմության նոր էջը։ Սակայն Լիբիայում արագ եւ արդյունավետ հաջողությունների հասնելու համար ՆԱՏՕ-ն, որը մարտի 31-ին ստանձնել է կոալիցիոն ուժերի հրամանատարությունը, լրացուցիչ զին տեխնիկայի կարիք ունի։ Միջտեր դաշինքի 28 անդամներից միայն 7-ն են աջակցում կոալիցիային արևմուտքի նաեւ հանգստացնում է ոչ միայն այս, այլ նաև Ալ-Քաիդայի ակտիվացման խնդիրը։ Ալ-Քաիդայի երկրորդ դեմքը կոչի արել մահմեդականների միավորվել եւ պայքարել եւ Քադաֆիի եւ ՆԱՏՕ-ի դեմ։ Այս հայտարարությունը մտահոգի չէ, քանի որ ապստամների շարքերում կարող են հայտնվել Ալ-Քաիդայի զինյալներ։ Հիշեցնեմ, որ Լիբիայում դրությունը ծանրացել է փետրվարից, նախ սկսվեցին ժողովրդական հուզումներ, որոնք վերաճեցին եղբայրասպան պատերազմի, ապա նաեւ արտաքին ուժերի ռազմական միջամտության։ Իտալական Լամպեդուզա կղզու ոստիկանությունը փրկել է 46 թունիսցու, որոնց նավը խորտակվել էր կղզի հասնելու ճանապարհին։ Թունիսցի եւ լիբիացի փախստականների հոսքը Իտալիա չի դադարում, նրանք պարակտում են առաջացրել եվրոպական պետությունների միջև։ Հռոմը պնդում է, որ փախստականների հարցը միայն Իտալիայինը չէ եւ այն պետք է դառնա Եվրամիության բոլոր պետությունների խնդիրը։ Ոչ մի օգնություն չստանալով Իտալիան, որ միայնակ կրում է արաբական աշխարհի խռովություններին հետեված փախստականներին ընդունելու բեռը, սկսել է ժամանակավոր մուտքի Շենգենյան արտոնագիր տրամադրել Հյուսիսաֆրիկյան փախստականներին։ Ավելին սպառնացել է Եվրոպայի դռները բացել 20,000 փախստականի առաջ։ Եվրամիության անդամները մեղադրել են Իտալիային Շենգենյան պայմանագիրը խախտելու համար, Ֆրանսիան եւ Գերմանիան վերականգնել են անձնագրային հսկողությունը իրենց սահմաններին։ Եվրոպացի գործընկերների ստացած մեղադրանքներին Բերլուսկոնին պատասխանել է նոր սպառնալիքով դուրս գալ Եվրամիությունից։ Բելարուսի անվտանգության ծառայության ղեկավարը հայտարարել է, թե գերատեսչությունը քննարկում է Մինսկի մետրոյում ապրիլի 11-ին տեղի ունեցած ահաբեկության 3 վարկած իրադրության ապակայունացում, ծայրահեղականների վրեժխտրություն եւ հոգեկան հիվանդի գործողություն։ Ահաբեկության զոհերի թիվը հասել է 13-ի, վիրավորները 190-ն են, որոնցից 21-ի վիճակը ծանր է։ Դատախազության տվյալով գործով 5 մարդ է ձերբակալվել, 1-ը կին։ Իրավապահները հրապարակել են տեսագրությունը, որում երևում են դեպքի վայրի կադրերը, բայց ունից մի քանի րոպե
առաջ եւ հետո ահաբեկության հիմնական կասկածյալը, որը ձերբակալման ժամանակ եղել է ալկոհոլի ազդեցության տակ, Վիտեբսկից է կասկածյալի վարձու բնակարանում հայտնաբերվել են ապրիլի 11-ին մետրոյում գործի դրված պայթուցիկ սարքի դետալները, որոնք համապատասխանում են 2005-ին Վիտեբսկում եւ 2008-ին Մինսկում պայթեցված ռումբելի դետալների հետ։ Ինչն էլ հիմք է տվել ենթադրել, որ նախորդ ահաբեկությունների կատարողը նույն անձն է։ Ենթադրվում է, որ հանցագործը հոգեկան հիվանդ է և հաճույք է ստանում ուրիշի տառապանքները տեսնելուց։ Խորվատ գեներալները կանգնել են Հաագայի դատարանի առաջ, նրանք մեղադրվում են 1995 թվականին Բալկանյան պատերազմի ժամանակ Խորվաթիայի սերբ բնակիչների նկատմամբ կատարած հանցանքների համար։ Փոթորիկ գործողության ժամանակ Խորվաթիայից արտաքսվել է 200,000 սերբ, որից 150-ը սպանվել է։ Գեներալներ Հանտե Գուտովինը դատապարտվել է 24 տարվա, Մլադեն Մարկաչը 18 տարվա ազատազրկման, երրորդ գեներալը Իվան Չերմակը անմեղ է ճանաչվել։ Խորվատները վրդովված են Հաագայի դատարանի որոշումից, քանի որ համոզված են, որ 1995-ին իրենք ազատագրական պայքար են մղել և պաշտպանվել են սերբական ագրեսիայից։ Սակայն Խորվաթիայից արտաքսված սերբերը, որոնք Սերբիայում մինչև հիմա փաստականին կարգավիճակում են, գոհ են դատավճռից։ Նրանք կարծում են, որ Բալկանյան պատերազմի ժամանակ երկու կողմերն էլ հանցագործություններ են կատարել, հետևաբար երկու կողմերի մեղավորներն էլ պետք է ենթարկվեն պատասխանատվության։ Ճապոնացի սեյսմոլոգները բազմիցս զգուշացրել են, մինչև սեպտեմբեր իրար են հետևելու տարբեր հզորության ստորգետնյա ցնցումներ, այսօր արդեն նրանք ահազանգում են նոր հզոր երկրաշարժի հավանականության մասին, ինչն էլ իր հերթին կառաջացնի նոր ցունամի։ Եվ դա այն դեպքում, երբ չի հաջողվում վերացնել Ֆուկուսիմա 1 ատոմակայանի վթարի հետևանքները, կասեցնել ռադիացիայի տարածումը։ Ցնցող լուրերը հաջորդում են միմյանց, օվկիանոսի ուսումնասիրության զբաղվող մասնագետները հայտարարել են, թե մարտի 11-ի երկրաշարժին հետևել է ամենահզոր ցունամին, Օմուե թերակղզու մոտ ալիքի բարձրությունը եղել է ոչ թե 10, այլ մոտ 39 մետր, ավելի բարձր, քան 1896 թվականին Օֆունատոյի շրջանում տեղի ունեցած ցունամիի ալիքի բարձրությունն էր։ Իսկ միջուկային էներգիայի միջազգային գործակալությունը, ուսումնասիրելով ճապոնական Ֆուկուսիմա 1 ատոմակայանի վթարի հետևանքները, եզրակացրել է, որ Ֆուկուսիմա 1-ը պետք է դաս լինի հետագա ատոմակայանների կառուցման համար։ Իր հերթին Ճապոնիայի կառավարությունը Ֆուկուսիմա 1 ատոմակայանի ղեկավարությունից պահանջել է ատոմակայանից 30 կիլոմետր շարավղով տարածքի բնակիչներին տրամադրել առաջին դրամական փոխհատուցումը $12,000. Ճապոնիայի կայսրը Տիկնոչետ առաջին անգամ այցելել է աղետի գոտի, հանդիպել Տիբա պրեֆեկտուրայի բնակիչների հետ, վերջին տվյալով մարտի 11-ին տեղի ունեցած երկրաշարժի և ցունամիի զոհերի և անհետ կորածների թիվը հասել է 28,500-ի։ Մեծարանքի երեկո հայ ժողովրդի մեծ բարեկամներից մեկի պատվին, որը լուրջ դերակատարում է ունեցել 1987 թվականին Եվրախորհրդարանում հայերի ցեղասպանությունը դատապարտող Վանաձևի ընդունման հարցում։ Հանրի Սաբիին Հայաստանի նախագահի Մխիթար Գոշի մեդալով արգևատրել է Ֆրանսիայում Հայաստանի դեսպան Վիգեն Չիթեչյանը։ Արցախյան շարժման տարիներին ևս Հանրի Սաբին իր ավանն է բերել Եվրախորհրդարանում արցախահայության իրավունքները պաշտպանող տարբեր Վանաձևերի ընդունման հարցում։ Ֆրանսիան 2001 թվականին ցեղասպանության ոչիրը դատապարտող օրենք ընդունեց, և ես հույս ունեմ, որ այս առումով բարեկամ Ֆրանսիան առաջիկայում կանի հնարավորը ամբողջացնելու իր որդեգրած քաղաքականությունը, վերջնականապես հաստատելով ցեղասպանության ուրացման պատժելիության մասին օրենքը։ Արդեն 4 տասնամյակ աշխարհի ավելի քան 5 տասնյակ երկրում և 5 մայրցամաքում անցկացվում է ֆրանկոֆոնիայի միամսյակ։ Վերջին մեկ ամիսը Հայաստանում գտնվող ֆրանկոֆոնների սիրտը շատ ուժեղ բաբախում էր, խոստովանել է Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպանը։ Ֆրանսախոսների համար նախատեսված միջոցառումների շրջանակում անցկացվել է 160 միջոցառում, և ոչ միայն մայրաքաղաքում, այլ նաև Հայաստանի մարզերում։ Հայաստանում դիվանագիտական առաքելություն իրականացնող ֆրանկոֆոն դեսպանների խոսքով միամսյակը բացվեց և նշանավորվեց Լարա Ֆաբիանի բացառիկ մենահամերգով։ Քաղաքական գործիչ և մշակույթի ներկայացուցիչ, համալսարանական ու դպրոցական բոլոր ֆրանսախոս հաստատությունները ոգեշնչված են եղել ֆրանսիական շնչով։ Կրթական ոլորտում Հայաստանի և Ֆրանսիայի միջև կնքվել է համաձայնագիր ֆրանսերենի ուսուցման մակարդակը բարձրացնելու նպատակով։ Մեկամսյակի փակման արարողությունը նշանավորվել է Հայաստանում ֆրանկոֆոն դեսպանատների ասոցիացիայի ստեղծումով։ Այս տարի Հայաստանում անցկացվող միջոցառումներն ավելի մեծ մասշտաբով էին ու ավելի հետաքրքիր։ Սա թույլ կտա, որպեսզի Հայաստանում ֆրանսերենը լայն տարածում գտնի։ Արդեն 70 հայ պաշտոնյա անցնում է ֆրանսերենի դասընթաց, շուտով նաև ազգային ժողովում կսկսեն ուսումնասիրել ֆրանսերեն։ Ամիսը թեև ավարտվեց, սակայն տարվա մյուս ամիսներին ևս արդեն իսկ նախատեսված են բազմաթիվ միջոցառումներ։
Միմյանց գիրք նվիրելու շաբաթը մի շարք հին և նոր հրատարակություններ ձեռք բերելու առիթ դարձավ Հայաստանի ազգային գրադարանի համար։ Այդ նվիրատվությունների շնորհիվ գրադարանի հավաքածուները համալրեց մասնավորապես Էրեբունի պարբերականի 5 հատորների հավաքածուն։ Էրեբունի ամսագիրը հրատարակվել է Լոնդոնում 1980-ից 1995 թվականներին։ Դոկտոր Անդրեաս Սուլիկյանի խմբագրությամբ եղել է Լոնդոնի Թեքեյան